շրջել մեր հայրենիքով, շարունակում ենք ճանաչել մեր հայրենիքը։ Այո, Աշոտսկի տարածաշրջանում ենք ու հիմա եկել ենք հասել Ղազանչի գյուղ։ Ղազանը, գիտեք, օտար բառ է, Ղազանը նույն կացան է, կացայի հետ կապ ունեցող ինչ որ բնակավայր, այսպես ասենք։ Հիշենք, որ հազարամյակներ շարունակ մենք ապրել ենք այս տարածքներում, իդեպ հենց այս կողմերում է գտնվել նաև ուրարտական ժամանակաշրջանի բնակավայր Արարատյան թագավորության, հայտի է արձանագրություններից, այդպես ասենք, որ կոչվել է Իշկի գուլա։ Հիմնական բնակիչները ներկայումս, որ ապրում են Ղազանչիում, եկել են 19-րդ դարի կեսերին Ալաշկերտի Իրիցու գյուղից։ Գյուղում հիմա բնակվում է մոտավորապես 400 մարդ, բայց գրանցված է 670-680-ի կարգի մարդ, ովքեր համարում են Ղազանչի բնակիչ, գրանցում ունեն։ Ինչու եմ սա հատուկ շեշտում, որովհետև ճիշտ է, մի մասը արտագաղթել են, մի մասը գնացել են արտագնա աշխատանքի, բայց այն մնացած մոտ 200 մարդը ջավախքի բնակիչներ են, ջավախքի բնակիչները, ովքեր եկել են այստեղ գրանցվել, որպեսզի ունենա նաև Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Ուզում եմ ուշադրություն դարձնենք այս շենքին, սա մշակույթի տունն է, շատ գյուղերում դժգոհում են, բողոքում են, պահանջում են, թե մենք մշակույթի տուն չունենք, թե եկեք պետություն, սիրելի ղեկավարներ, նորոգեք մեր մշակույթի տունը։ Այս շենքը անկախության տարիներին 2 անգամ հիմնովին նորոգվել է, հիմա էլ նորոգված է։ Լավ, կարգին շենք է, բայց այստեղ ոչ մի բան չի կատարվում, այստեղ որևէ խմբակ չկա, այստեղ նույնիսկ վարիչ չկա, շենքը փակ է, շենքը ինքն իրեն հնանում ու մաշվում է, խնդիր, որ գոյություն ունի Հայաստանում։ Այո, ինչը չենք ունենում, ցանկանում ենք ունենալ, ինչն էլ ունենք, չգիտենք օգտագործենք թե ոչ, կամ ինչպես օգտագործենք, սա առանձին խնդիր է։ Իսկ հիմնական խնդիրը գյուղի ջուրն է, խմելու ջուրը։ Մենք Լուսինե Սիմավոնյանի հետ եկել ենք 5 Ղազանչիի տարածքը։ Լուսինեն Աշոտսկ մեծ համայնքի լիազոր ներկայացուցիչն է կամ վարչական ղեկավարը Ղազանչի գյուղում, գյուղապետը, այսպես ասենք, հա, եթե հին տերմինալոգիան օգտագործենք, միշտ չի, որ կնոջ ենք հանդիպում այս պաշտոնում։ Գլուխանում եք գործից։ Այո, շատ լավ է, չեմ թերանում իմ աշխատանքում։ Կնոջն էլ լսում են տղամարդիկ, գյուղացիները։ Գյուղացիներին շատ հաշկում են, ես էլ իրենց շատ լավ լեզու ենք գտնում։ Ուրեմն մենք ձեր առաջարկությամբ եկանք 5 Ղազանչիի տարածքը, հիմա ասեք, թե Ղազանչին ինչու է տեղափոխվել ժամանակին ու հիմա այստեղ ինչ է։ Այո, շատ բարի, 60-ական թվականներին, երբ այս ջուրը, ինչպես տեսակ, այստեղից ջուր է մղվում, կապտաժների միջոցով մեծ տրուբաներով տեղափոխվել է Գյումրի, որի պատճառով գյուղը տեղահանվել է, ամբողջությամբ տեղափոխվել է դեպի ճանապարից աջ կողմը։ Հիմա փաստորեն մենք գտնում ենք այն վայրում, որտեղ Գյումրի քաղաքը սնվում է մեր խմելու ջրով։ Այո, այս ջուրը գնում է Գյումրի մինչև Մարալիկ, ինչքան գիտեմ, Թալինի որոշ գյուղեր օգտվում են այս խմելու ջրից, սակայն պետք է նշեմ, որ մենք գյուղով խմելու ջրի սուղ ենք ապրում, այսինքն չունենք ջուր, ժամերով է, լիկը ջուր ունենք ու չունենք, մեզ տրամադրում են ժամով պոմպերով մղվող ջուրը, որը չի բավականացնում, մինչև Վիոլա ջրին անցնելը, ֆրանսիացիներն էին տիրապետում այդ ջրին, լավ էր վիճակը, մեծ 2 ասոսով պոմպերով էին մղում ջուրը, բավականացնում էր գյուղին, իսկ հիմա մի հատ մեծ հզոր են դրել, բայց չի բավականացնում, ժամերով է ջուրը, շատ քիչ։ Այո, ջրի խնդիր Հայաստանի շատ գյուղերում կա, բայց Ղազանչին ունենալով այսքան ջուր, պետք է որ ապահովված լինի, մեր խնդիրը ամենամեծ խնդիրն է դե։ Ղազանը կացան է, գուցե հենց այս ջրերի պատճառով է դարձել կացայի նման բխել են ջրերը, թե։ Ես իշխանով տեղյակ եմ գյուղի պատմությանը,
Այստեղ այս Ղազանչի գյուղում եղել են Ղազան կլայեկողներ, կլայեկչիներ, դրա համար Ղազանչի է կոչվել։ Կլայեկչին գիտեք, կացան երկաթե օգտագործումից հետո մաշում է հատուկ մշակման է ենթարկվում, կլայեկվում է, որպեսզի ավելի երկար օգտագործվի։ Շնորհակալություն Տիկին Լուսինե։ Համարային թողարկումներից մեկը մենք ամբողջությամբ նկարահանել էինք Արփի լճի տարածքում, այնտեղի գյուղերի հետ ծանոթացանք, մարդկանց հետ ծանոթացանք, իհարկե տեսանք նաև հրաշագեղ Արփի լիճը։ Այնտեղ մենք գիտենք, որ ազգային պարկ է գործում, ազգային պարկի վարչական կենտրոնում եղանք, զրույցներ ունեցանք, ասենք որ ամբողջ տարածքը Արփի լճի շուրջ է ծավալված այն կողմերում, բայց երբ գալիս ես գնալու այն կողմ, նույն Ղազանչի գյուղում բնապահպանության նախարարությունը Արփի լիճ ազգային պարկի պետական ոչ առևտրային կազմակերպության այցելուների կենտրոն ունի։ Հիմա մենք էլ որպես այցելու պիտի մտնենք կենտրոն, հասկանանք թե ինչ են անում այստեղ այցելուները, ինչ տեղեկատվություն են ստանում եւ առասարակ արժե գալ այստեղ թե ոչ։ Հարցես։ Մենք Երկիր Մեդիայից, դուք Ազգային պարկի թանգարանի պատասխանատու Մելանյա Կարապետյան։ Տիկին Մելանյան, մենք հեռուստադիտողին ասացինք, որ մեր նախորդ թողարկումներից մեկում, իդեպ քարտեզի վրա կարող ենք հիշել, մենք Արփի լճի տարածքում եղել ենք, շաղիկում, Գառնարիչում, Ծաղկուտում, Պաղակնում, Բերթաշենում ու նաև լիճն ենք ներկայացրել, հիմա մենք գտնվում ենք ահա այստեղ, Ղազանչիում։ Հիմա այստեղ ինչ կարող ենք տեսնել։ Հիմա մենք այստեղ ներկայացնում ենք թանգարանում ենք, որտեղ թանգարան ունենք, այո, այո, մտնենք թանգարանում։ Ահա, այև թանգարանը։ Հիշում եք Արփի լճում ես պատմում էի թռչունների կենդանիների մասին, այստեղ նրանցից մի քանիսի հետ։ Բոլորը կան։ Բոլորը կան։ Սա հավալուսն է։ Այո։ Գայլա ներկայացնեիք, մեր տարածքում գտնվող աղվեսը, այստեղ Դարևսկուիժը, խնդրեմ։ Ահա, սա այն հայտնի իժն է, որ այո, որը գրանցված է Հայաստան, այո, մեր կարմիր գրքում գրանցված Դարևսկուիժն է, որ 2009 թվականի իրեն հիման վրա կառուցվել է մեր ազգային պարկը։ Հայկական ոլորտի ամենամեծ գաղութը Արփի լճում։ Այո, այո, խնդրեմ, սա մեր հայկական ոլորտները, որոնք գրանցված են կարմիր գրքում, կրնչան պատեր Արուն և Էգը և կարմիր պատը, ջրահովիկը, փմբուլավորը, սպիտակաճը։ Խնդրեմ, սա էս մեր Հայաստանի քարտեզն է, որը մենք հյուրերին ներկայացնում ենք ամբողջ Հայաստանը։ Մենք էլ հիմա այստեղ ենք։ Մենք էլ գտնվում ենք, այո, Արփի լճում, խնդրեմ։ Մեր միջատները Հայաստանի, խնդրեմ։ Այնտեղ էստեղ էլ ցույց ենք տալիս, որ անցյալում Սևանի այս տարածքում ունեցել ենք նման կենդանիներ։ Շնորհակալություն, հաջողություն ենք մաղթում բոլոր բարի նախաձեռնություններին, քանից ասել ենք, հիմա էլ պիտի կրկնվենք, որ Հայաստանում զբոսաշրջությունը կարող է զարգանալ, Հայաստանում զբոսաշրջությունը պիտի զարգանա, Հայաստանում զբոսաշրջությունը զարգանալով պիտի հարստացնի երկիրը։Հիմնականում անաստապահությամբ, գյուղատնտեսությամբ, բայց մենք շրջում ենք ու աշխատող մարդկանց գտնում, տեսանք, որ այս բակում ինչ-որ գործ են անում, էլեկտրական սաղոց է աշխատում։ Լավ, բարի օր ձեզ։ Ո՞նց է։ Ավեք, գործի սկսել ենք։ Ահա, կարելի մի երկու րոպե ընդհատել ձեր գործը։ Խնդրեմ։ Ձեր անունը։ Ռազմիկ։ Ռազմիկ, Ռազմիկ, դու կարծես այստեղի ղեկավարն եք, թե չէ։ Ես էս տանտերն եմ։ Էս տանտերն եք, հա, ղեկավարներով ղեկավարում եք։ Կգաք այս կողմ։ Ես վիճակով ծավը տանեմ էսի։ Բա լավ է, աշխատող մարդուն հենց էս վիճակը նկարում ծանոթանում։ Բարի գործ եք անում, լավ գործ եք անում, տաղտակ եք քաշում, ինչպես ասում։ Այո, ֆայդանշակում է հիմնական։ Ահա։ Գերաների վերանորոգում։ Շատ է գործ ունենում։ Շատ, միշտ է կա։ Տարին բոլոր։ Տարին բոլոր։ Թե որ ես տարածաշրջանում մենակ ես է պտի անի, բա ոնց։ Է որ մեքենաները չեն գնում գալիս, գերաններն էլ չեն գնում գալիս։
Էլ ինչով եք զբաղվում, փաստորեն այս արեստանոց ունեք, կոմբայն ունեք, կոմբայնը դե բնականաբար կարգին գործ է ու մեծ հարստություն, անասնապահությամբ էլ եք զբաղվում։ Անասնապահությամբ, երկաթի գործով, դեռներ, պատվաններ։ Հա, զոդում եք, հա։ Այո, այո, այո։ Այսինքն դուք ապրում եք երկրում ու չեք գնում երկրում։ Գնում եմ, դե ամիս հետո։ Ուր եք գնում։ Փագեմ Ռուսաստան ուր։ Ուզում եք պանդուղ դառնալ։ Չէ, պանդուղ չեմ դառնա, ես արեստավոր մարդ եմ, ընդ ամեն կորժնե ունեմ։ Չէ, այդ գործը այստեղ է կամ, եթե դրսում անեք, դրա բառը ես մեկը գիտեմ։ Չէ, ստե այդ կանց երջի տա ժողովուրդը, տկան ունևոր չեն, քյասիբ են։ Ես գործը, այն գործը չէ, որ կենեմ մարդկանցը, ես այդ պահանջեմ։ Բայց ճիշտ է հայրենիքը թողնելն է։ Հայրենիքը ճիշտ չէ թողնելը, բայց ապրուստի համար ամեն ինչի է դիմենք։ Ձեզ բարի ճանապարհ, նրանք ովքեր ապրելու են հայրենիքում, գիտեն, որ հայրենիքից հեռանալը մոտավորապես դասալեկության նման մի բան է, ինչպես խրամատի զինվորն է պակասում, այնպես էլ հայրենիքից մարդը։ Չէ, առանց մարդ հողը հայրենիք չի դառնում, չէ՞։ Ճիշտ եք, այո, չի դառնում, բայց այսօր մարդիկ ստիպված են, ստիպված։ Ձեզ բարի վերադարձեք մաղթում, եթե գնաք։ Ձեզ աշխատանք եմ մաղթում, լավ աշխատանք ու առաջին հերթին հայրենիքում եմ մաղթում։ Այո, հայրենիքում կա այդ, էջ, գկանք, հիմնական երթող չենք, էլ է, հայրենիքում ենք։ Ասում է վարպետը, ստեսյուն։ Սա իհարկե արդեն մանկությունս հիշեցի, չնայած մեր ժամանակ նման ճոճանակներ կամ պտտվող նստարաններ չկային, այնուամենայնիվ գյուղերում մանկապարտեզներ ոչ բոլորում կան, Ղազանչիում լավ է կա, բայց մանկապարտեզը իր խնդիրն ունի, մանկապարտեզը ոչ բոլոր տարին է գործում, տարվա ընթացքում մի քանի ամիս մանկապարտեզը պարզապես փակ է։ Մտանք շենք, շենքի մասին մի տեղեկատվություն պիտի հաղորդեմ, երկու մասի է բաժանված, մի մասը պարզ է մանկապարտեզ է, իսկ մյուսը մատուռ է, չզարմանաք, մտնենք ներս։ Այո, Ղազանչիում նույնպես դավանանքով կաթոլիկ հայեր են ապրում, գիտեմ, որ հայ կաթոլիկը եկեղեցին Ղազանչի գյուղում ուզում է առանձին եկեղեցի կառուցել, առայժմ ամեն կիրակի ասում են, որ պատարակներ են անում հենց այս մատուռ կոչվածում, որը մի սենյակ է մանկապարտեզի շենքում։ Բարձրանանք մանկապարտեզ։ Այսպես պիտի բարձրանանք ու մտնենք մանկապարտեզ, երկու խումբ է կրծել և ավակ, մտնում ենք ներս ու ասում, երեխաներ բարև ձեզ, բարև ձեզ, ով մեզ կներկայացնի մանկապարտեզ, այստեղ եք աշխատում, ձեր անունը։ Ես Ընկեր Նարան եմ, աշխատում եմ դաստիարակ, սա մեր խումբն է։ Սա կրծերներն են թե ավակները։ Խառը խումբ է մեր։ Խառը խումբ է։ Ներքում տեսա երկու ցուցանակ է կրծերը։ Այո, ուղղակի ծնողների համար եմ առանձնացրել աշխատանքները ավելի շուտ գտնելու համար։ Հիմնականում խառը խմբով ենք մենք աշխատում։ Քանի երեխա կա մանկապարտեզում։ 18 երեխա են ներկապայիս, 23-ն են եղել, հրաժեշտ տվել են, գնացել են դպրոց։ Հա, հրաժեշտ տվել ենք, ինձ թվաց գյուղից են գնացել, չէ, դպրոց են գնացել։ Չէ, դպրոց են գնացել, հիմա ներկապայիս 18 երեխա են։ Իմացանք, որ մանկապարտեզը լարվա կեսն է աշխատում, ինչու՞։ Հիմնականում խնդիրը չերուցումն է, ունենք բարերարներ, հովանավորներ, որոնք օգնում են մեզ, սնունդի դոնորը կարի 10-ն է հանդիսանում, շենքը մեզ տրամադրել է առաջնորդարանը, օգնում է համայնքի ղեկավարը մեզ։ Առաջնորդարանը հայ կաթողիկ է եկեղեցին, հենց շենքը կոչվում է Նարեկ հոգևոր մշակույթի կենտրոնն է համարվում, հիմնական խնդիրը չաշխատելու ջերուցումն է։ Ջերուցումն էլ բնականաբար կապված է գազի հետ, ասացինք, որ գյուղը գազաֆիկացված չէ, երբ գյուղը կմտնի գազ, կարծում ենք ջերուցման համակարգը կաշխատի ու մանկապարտեզն էլ կգործի ասեն պահին բոլոր։ Շնորհակալություն, սա խնդիր է, որը բարձրաձայնում ենք մեր եթերում, բայց եկել ենք մանկապարտեզ, մի բանով մեզ ուրախացնեն երեխաները։ Պարով ուրախացնեք մեզ։ Պարով։ Երեխաներ գնանք դալիճ, պարերին։ Դալիճը դիմացը, գնում ենք դալիճ։ Thank you.